էլի ունեմ հարց։ Ես փորձեցի, ես հարցրեցի նաև մանկական մահացության ինչ այդ ուսումնասիրությունները ինչ են ցույց տվել, հիմնականում մանկական մահացության ինչ պատճառներ են արձանագրված։ Ես իհարկե նշեցի մանկական մահացության։ Երկներեք մի բան եմ ավելացնեմ, ծնունդների թիվը, նկանխատեսված ծնունդների թիվը նույնպես նվազել է 22 թվականին, եւ արդյոք վերլուծություններ կան, ինչում է այդ նվազեցման պատճառը։ Տեսեք, ուրեմն մանկական մահացության առումով, ուրեմն չափվում է 0-ից 1 տարեկաններին առանձին, 2021 թվականի 6.9 պրոմիլին ուրեմն դիմաց, 22 թվականին 6.7 է, այսինքն ունեցել ենք նվազում։ Մինչև 5 տարեկանների երեխաների մահացությունը 8.1-ից իջել է 7.5։ Մերելածնությունը, ուրեմն 13.5-ից իջել է 11.8։ Մայրական մահացությունը 2021 թվականին 16 է եղել եւ 2022 թվականին 8 է կազմել։ Այսինքն սա այն, հա, հիմա ավելի խոսեմ պատճառների մասից։ Տեսեք, ընդհանուր առմամբ մանկական մահացության իհարկե ուրեմն հիմնական մաս են կազմում, ուրեմն թոքային, այսպես շնչառական խնդիրներով պայմանավորված հիվանդությունների, որոշակի ինֆեկցիաների եւ այլն, դրանց մանրամասն վերլուծությունը ամեն կոնկրետ դեպքով իրականացվում է, նախարարին կից գործում է ուրեմն խորհրդատվական հանձնաժողով, որը իր մեջ ներառում է մեր երկրի գրեթե այսպես բոլոր կարկառու ներկայացուցիչներին, որոնք վերլուծում են բոլոր մայրական մահացության դեպքերը եւ բոլոր մանկական մահացության դեպքերը, եւ փորձում ենք հասկանալ կոնկրետ տվյալ պարագայում ամբողջ շղթայում առողջապահական համակարգի ունեցել ենք որ բաց թողումներ, հապաղումներ, որոնք որ կարող էին նպաստել նաեւ այդ դեպքի վրա հասնելուն։ Իրականացվելու ուրեմն այս քննարկումներին մասնակից են դարձնում նաեւ այլ երկրներում աշխատող մեր հայրենակիցները, մենք ունենք Մոսկվայից, Ամերիկայից, Ֆրանսիայից մասնակիցներ, որոնք անաչառ կերպով նաև մասնակցում են այս քննարկումներին։ Ասեմ, որ բավական փոխվել է նաև մթնոլորտը այս քննարկումներում, եւ մասնագետները պատրաստական են վերհանելու բոլոր այն խնդիրները, որոնք որ ի հայտ են գալիս։ Մենք այս քննարկումների արդյունքում վերաձևակերպեցինք օրինակ մեր նիանատալ անհետաձգելի բժշկության ողջ մեխանիզմը, եւ հիմա ունենք հերթապահությունների հստակ մեխանիզմ, հեռախոսի համարներով ուրեմն գործող համակարգ, որը որ ամեն ռոպեն խնայում է, որ մեր բոլոր բարձ դեպքերը հնարավորինս արագ տեղ հասնեն եւ ստանան համապատասխան բժշկական օգնությունը։ Մայրական մահացության առումով իհարկե եւս ես նորից եմ կրկնում, որ մենք այո ունենք բարելավում ցուցանիշների, բայց մենք մեզ համար թիրախ ենք դրել զարգացած եվրոպական երկրների ցուցանիշը, որը 3-4-ն է մեր բնակչության ուրեմն թվին համապատասխան, եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի տարեկան նվազումների արդյունքում ի վերջո հասնենք այդ ցուցանիշին։ Ասեմ, որ ծնելիության առումով գիտեք, որ Հայաստանում ուրեմն այս տարի 2023 թվականին մենք գրանցել ենք աճ ծնունդների առաջին 4 ամիսների ամփոփով, որը որ մեզ համար շատ ուրախալի եւ կարեւոր նորություն է, բայց ես ձեզ պետք է ասեմ իհարկե, որ ժողովրդական փոփոխությունները միայն առողջապահական համակարգի գործնական հետ կապված չեն, այլ առողջապահական գործոնը միայն շատ փոքր հատվածն է դրա, եւ մենք ուրեմն այն ժամանակ է մեր մասը խնդիրներին արձագանքելու, երբ որ մարդիկ որոշում են բալիկ ունենալու, եւ մենք պիտի անենք ամեն ինչ, որ մեր պոտենցիալ ծնունդների մենք մաքսիմալ կարողանանք օգտագործենք։ Շնորհակալություն։